Որ ջան, իրանք այդքան էլ անդաստիրակ երեխա չեն, շատ համերաշխ քուրախբեր են, իրանք երբեք իրարը չեն, իրանք երբեք չեն կռվում։ Ինձ թվում է բոլորի տանը տենց լինում է, որ քուրախբեր իրանք համերաշխ, ոչ վիրավորում են իրար, ոչ խփում են, ոչ բաց բառեր են ասում, ոչ ձեռ են առնում իրար, շատ ջիգյարով քուրախբեր են։ Այ տես, տեսեք ինչ ջիգյարով։ Է որ Նարան вообще ջիգյարի կտոր, աղբորը գցեց, ջարդեց, աղբերը իա, ինձ թվում է բոլորը օջախներում էլ սենց են։ Իրանք շատ դաստիարակված տան երեխա են։ Այն որ աշնորհ բաներ իրանք չեն անում, կռիվներ, վիրավորանքներ, անձին կպնել, տես բաներ չեն անում։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, ինձ թվում է սենց դաստիարակված երեխա ոչ միտեղ չեք տես։ Արտուրը լրջի մեջ տղա է, շատ չափված, ինքը երբեք աղջկա վրա ձեռ չի բարձրացնում, մենակ ոտ։ Այ, ինիկատունը Նարան էլ շատ չափված զուսպ աղջիկա, նուրբ։ Մի խոսքով, երբեք դուք չեք տեսնի իրանց կռվելուց։ Լավ, հելե կանգնեք, վիդեոյի վերջում պետք է երգ դնեմ, իբր համերաշխ, իբր սիրում եք, այ տենց։ Չէ, ես պետք է վերևել։ Մի չարացիր, երբ ինչ եղես անում Արտուր տենց։ Մի արարը ոնց որ գետնի կնոպկա անում եմ։ Ոնց լավ պրիզնատ է գալի։ Լավ, всё, ստեղ երգ եմ դրել, իբր հիմա լուրջ եմ ասում, ստեղ երգ է լինելու։ Դու էլ մի քիչ բորևած։ Արտուր, ստեղ երգ է լինելու, իբր լավ, քուրը աղբոր մասին։ Քուրը եղբայր, давай, փաթաթվի։ Այ տենց, ահա, չէ, լուրջ էսի, պապա երբ երգ եմ դրել ստեղ։ Լավ։ Աղբեր ու քուր մի այգում ենք ու մի տուն ենք, էս աշխարհում իրանից թանկ ոչինչ չունենք։